Հիսուսի առակները, որոնք կապված են նրա երկրորդ գալստյան հետ, հիմնականում գտնվում են Մատթեոսի ավետարանի 24-ից 25 գլուխներում, Ձիթենյաց լեռան քարոզը։ Այս առակները չեն տալիս ճշգրիտ ամսաթիվ կամ ժամ, այլ ընդգծում են պատրաստ լինելու կարևորությունը, քանի որ գալուստը կլինի անսպասելի։ Հիմնական առակներ և դրանց մեկնաբանությունը։ 10 կույսերի առակները։ 10 կույսեր սպասում են Փեսային, որը խորհրդանշում է Հիսուսին։ 5-ը իմաստ ունեն յուղ, այսինքն հոգու պատրաստվածություն, հավատքի գործեր։ 5-ը հիմար, ոչինչ չունեն։ Փեսան գալիս է կեսգիշերին, անսպասելի։ Իմաստունները մտնում են հարսանիքի խնջույքները, հիմարները մնում են դռանը, դրսում։ Ասելիքը՝ արթուն մնացեք, որովհետև չգիտեք ոչ օրը, ոչ ժամը։ Ոչխարների և ուլերի առակը։ Մատթեոս 25:31-46։ Մարդկանց որդին, Հիսուսը, գալիս է փառքով և բաժանում է ոչխարներին ուլերից, այսինքն արդարներին չարերից։ Ոչխարները ժառանգում են արքայությունը, քանի որ օգնել են քաղցածներին, ծարավներին, հիվանդներին, այսինքն Հիսուսի եղբայրներին։ Ասելիքը՝ գալստյան ժամանակ դատաստանը կլինի ըստ գործերի, ինչպես ենք մենք վերաբերվել ուրիշներին։ Թզենու առակը։ Մատթեոս 24:32-35, Ղուկաս 21:29-31։ Երբ թզենին տերև է քաշում, գիտեք, որ ամառը մոտ է։ Այդպես էլ, երբ տեսնեք նշանները, պատերազմներ, երկրաշարժեր, կեղծ մարգարեներ և այլն, իմացեք, որ Աստծո արքայությունը մոտ է։ Ասելիքը՝ մենք կարող ենք ճանաչել սեզոնը, բայց ոչ ճշգրիտ օրը։ Հիսուսն ինքը շատ հստակ ասում է այդ օրվա և ժամի մասին ոչ ոք չգիտի, ոչ երկնքի հրեշտակները և ոչ էլ որդին, այլ միայն Հայրը։ Մատթեոս 24:36։ Նրա գալուստը կլինի ինչպես գողը գիշերով, անսպասելի, կամ ինչպես Նոյի ժամանակներում, մարդիկ ուտում խմում էին և հանկարծ եկավ ջրհեղեղը։ Իմ կարծիքով, Աստվածաշունչը մեզ կոչ չի անում կռահել ամսաթիվը, ինչը շատերը փորձել են երկար տարիներ, սակայն սխալվել են, այլ միշտ պատրաստ լինել, ապրել հավատքով, սիրով, հնազանդությամբ։ Հիսուսի երկրորդ գալստյան նշանները հիմնականում նկարագրված են Աստվածաշնչի Մատթեոսի 24, Մարկոս 13, Ղուկաս 21 գլուխներում և Հայտնության գրքում։ Այս նշանները բաժանվում են մի քանի խմբերի՝ ընդհանուր նշաններ, որոնք տեղի են ունենում ամբողջ եկեղեցու դարաշրջանում, և ավելի ինտենսիվ նշաններ վերջին ժամանակներում, և անմիջական նախանշաններ մեծ նեղության ժամանակ։ Առաջին՝ ընդհանուր նշաններ, որոնք սկսվել են Հիսուսի առաջին գալստյանից հետո և շարունակվում են, այսինքն կեղծ քրիստոսներ և կեղծ մարգարեներ, շատերը կգան Հիսուսի անունով և կխաբեն շատերին։ Մատթեոս 24:4-5, 11:24։ Պատերազմներ և պատերազմների լուրեր, ազգերը ազգի դեմ, թագավորությունը թագավորության դեմ։ Մատթեոս 24:6-7։ Սով, համաճարակներ և երկրաշարժեր տարբեր վայրերում, ծննդաբերության ցավեր։ Մատթեոս 24:7-8։ Քրիստոնյաների հալածանքներ և ատելություն բոլոր ազգերի կողմից։ Մատթեոս 24:9։ Շատերի հավատքի սառչելը անօրենության բազմացման պատճառով։ Երկրորդ՝ ավելի ինտենսիվ նշաններ։ Վերջին ժամանակներում բարոյական և հոգևոր անկում, մարդիկ կդառնան եսասեր, փողասեր, ամբարտավան, հայհոյիչ, ծնողների հանդեպ անհնազանդ, անշնորհակալ, անսուրբ, անսեր, անհաշտ, բամբասող, անզուսպ, դաժան, բարուց հաճույք չստացող, դավաճան, անիրավ, ամբարիշտ, մեղքի և անօրենության բազմացում։ Կլինի Իսրայելի ժողովրդի վերադարձը իրենց հայրենիք, որպես կարևոր մարգարեական նշան։ Երեմիա 31:7-10, Եզեկիել 36:37։ Երուսաղեմի կենտրոնական դեր, ազգերը կհավաքվեն նրա դեմ։ Երրորդ՝ մեծ նեղության ժամանակի անմիջական նշաններ, Գազանի, անտիքրիստոսի հայտնվելը, որը կպահանջի իր նշանը։
Կհայտնվեն կեղծ մարգարեներ, որոնք հրաշքներ կգործեն և կպաշտեն գազանին։ Հայտնություն 13:11-18 Աշխարհի վրա բարկացող Աստծո գավաթները կլցվեն ժանտախտներով, բնական աղետներով, տնտեսական փլուզումներով։ Հայտնություն 6:18 Երկնքի նշաններ, արևի և լուսնի մթագնում, աստղերի ընկնել։ Մատթեոս 24:29 Հայտնություն 6:12-13 4. Անմիջական նախանշան, Հիսուսի գալստյան պահը, մարդկանց որդու նշանը երկնքում, Մատթեոս 24:30 Հիսուսի երևալը փառքով, երկնքի ամպերի վրա, հրեշտակների հետ, հզոր փողի ձայնով։ Հիսուսը նշում էր, որ այս նշանները նման կլինեն ծննդաբերության ցավերին, սկզբում թույլ, հետո ավելի ինտենսիվ և հաճախակի։ Մատթեոս 24:8 Մենք կարող ենք ճանաչել սեզոնը, հիմք ընդունելով թզենու առակը։ Մատթեոս 24:32-33 Բայց ոչ ճշգրիտ օրը կամ ժամը։ Այսօր շատ քրիստոնյաներ կարծում են, որ մենք ապրում ենք վերջին ժամանակներում, քանի որ շատ նշաններ արդեն կատարված են կամ կատարվում են։ Սակայն կարևորագույնը մնում է Հիսուսի խոսքը՝ արթուն մնալ, աղոթել և պատրաստ լինել ամեն պահի։